Och förstås in i Nirguazar das Ding tavagan in Aizeletzing, ech mi ets nirupen sevak tankaran. Vor lezuner de Shanavor Hainagarich deru Bastarnerov, inch pes naev na Adak Panasterz, Rupen sevagi, Vavera Tuchterov, yev andanegan Lusanagarnerov. Ais tankaran, lavakun mushne, mer ardasahmani zavagnerun, an mahagan, yev vijragan, vokihin, ubaikarin. Տանկարանի մեջ գտնվող բոլոր նկարները եւ վավերատուղթերը հավաքած էր բարոն Օհանես Չիլինգերյան Ռուբեն Սևակ Չիլինգերյանի եղբոր որդին։ Տասնյակ դարիներու եւ մեծ ուղղության բայկար էր հավաքել եւ բահել այս հարստությունը հարավային Ֆրանսայի Կան Սյուր Մեր քաղաքի Ռուբեն Սևակ Դուն Տանկարանի մեջ։ Սակայն նկիդենք, որ նպատակը դգարություն չի ճանչտար։ Բարոն Օհանես Չիլինգերյանի գդարած աշխատանքը քաչ աշխատանք մներ։ Եվ այդ քաչությունը հերոսություն դարձավ, երբ բարոն Չիլինգերյան որոշեց եւ գդարեց իր մեծ երասը՝ Դուն վերադարձնել Նահադակ Փանաստերձի վավերատուղթերը եւ բադմագան արժեքավոր հայ նկարիչներու գործերը։ Այդ տունը կգտնվի մայր հայրենիքի հողի վրա, Սուրբ Էջմիածնի մեջ։ Մեծ ուրախությամբ կներկայացնենք ինչ տեսանք Ռուբեն Սևակ Տանկարանի մեջ։ Ուրախ եմ Դավիթ Սարգսակյան Սարիբեկյան, Թանգարանի տնօրենն եմ։ Թանգարանը բացվել է 13 թվականին եւ հետաքրքիր է, որ բոլոր նկարիչները հայեր են եւ մեծամասամբ այն նկարիչներն են, որոնք վերապրել են ցեղասպանություն եւ իրենք Ռուբեն Սևակի ժամանակակիցն են եւ տեսնենք, սա ցույց կտա, որ եթե Ռուբեն Սևակը չզոհվեր, ցեղասպանության նահատակ չլար, ինքևս պիտի ստեղծագործեր ոնց որ այս մարդիկ։ Եվ կտեսնենք, որ մինչև ցեղասպանություն նկարիչները այլ երբ կնկարեն, ցեղասպանությունից հետո բոլորովին այլ։ Եվ կարելի ասել, որ յուրաքանչյուր կտավ ինքը յուրօրինակ անձնագիր է, որ կպատմի ցեղասպանության օրերի մասին եւ շատ ուրախալի է, որ 100 տարի հետո ցեղասպանության ընթառաջ բացվեց այս թանգարանը իտես հայ ժողովրդի։ Մեծազնիվ Հովանես Չիլինգիրյանը, որ Ռուբեն Սևակի եղբորորդին էր, իր ամբողջ կյանքը նվիրաբերեց ոչ թե այս սրբազան, միայն այս սրբազան գործին, այլ նաև պահելու, գտնելու Ռուբեն Սևակի արխիվը, ներկայացնելու ամեն թուղթ մանրամասնությամբ իր կյանքի ողջ դրվագները։ Եվ կարելի է ասել, որ այս թանգարանի հետ համաձուլված է Հովանես Չիլինգիրյան եւ նաեւ իր ազնիվ հարազատները՝ պարոն Ավակյանը, պարոն Միրզախանյանը, որոնք այս գործի մեծ-մեծ ջատագովները եղան, այս ամեն տաբլոները Հայաստանի մեջ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում մեկտեղելու համար։ Նկարներին զատ Ռուբեն Սևակի քրությունները նամակները այստեղ կգտնվեն։ Առաջին երկու սրահների մեջ կցուցադրվեն Ռուբեն Սևակի արխիվը եւ նամակագրությունը, լուսանկարները, նաեւ իր ձեռքի արած աշխատանքները,
կավճանկարները սևածուխով։ Այս ամենը Ռուբեն Սևակի եւ իր հարազատների նվիրված սրահն է։ Թաբլոները Ռուբեն Սևակն է գծել 1904 թվական Պերպերյան վարժանի վերջին լսարանում։ Լևոն Ազնավուրյանի Պրծնիկ պատկն է և Ռուբեն Սևակյանց տանն է եղել կախված։ Այստեղ կտեսնենք, որ այլ անուն էին գրայել, ստորագրությունը ջնջված էին, բայց պարոն Չիլինգիրյանը վերևում հետո ավելացրել է Լևոն Ազնավուրյանի անունը։ Սա 2 տարի հետո Ռուբեն Սևակի տանը հայտնաբերվեց։ Այո, Վիկտոր Հյուգո և Բեթհովեն, մյուս պատկերը։ Շամիրամ, Ռուբեն Սևակի աղջիկը, իմիջալյոց Կոմիտաս վարդապետը եղած է Գնգահայրը։ Այստեղ պարոն Չիլինգիրյանի դիմանկարն է, Մանուկ Հասակում, Սալերի Քրիստինի աշխատանքները։ Հոս ներքևում Յանի Ապելի, Ռուբեն Սևակի տիկնոջ աշխատանքներն են և նամակագրությունը ֆրանսերենով։ We are in the museum dedicated to Ruben Sevak, and we just had a tour. And these are the very, very special remains of the youngest Armenian genocide martyrs by the name of Ruben Sevak. He was born on February the 15th, 1885, and he passed away on August the 26th, 1915, in Jangre, along with Daniel Varujan. This is the Berberian School's certificate, which is a very unique document giving the grades and the class and the signatures of the principals. And this is a handwritten note that has survived over 100 years. It is once again the works of Ruben Sevak Çilingirian. His baptismal name was Ruben Çilingirian, and his pen name was Ruben Sevak. Nothing to do with Baruri Sevak. Ruben Sevak is a different person who, I repeat, was the youngest of the genocide victims. He was barely 30 years old when he passed away. And in this picture, we have the letters he had written to his wife, his love. He had one love. She was a German woman by the name of Yanni Appel. In one of these letters, which had been sent to the interiors, it had been turned back saying no such address exists. This is Ruben Sevak, and there is his wife, Yanni Appel, with Shamira and Levon. Levon passed away in France, and Shamira also passed away in France. Again, these are all remains of Ruben Sevak, which have found their resting place in Holy Edge Miadzin. As you guys, Jean Semin. Thank you.
Bravo. Ohannes Chirimiri. Աս միակ գիրքն է, կարմիր գիրքը, իր կենթանության օրոք տպված, մնացած գրքերը հետագայում տպվեցին. Այ, այ, այ. Փարքասուն, արխիվը եթե չփրկվեր, մենք Ռուբեն Սևակը շատ բան էլ պետք է գործունեինք. We are in the museum. This is a very, very special museum dedicated to a martyred poet by the name of Ruben Sevak. And this is the first time I'm seeing the collection. We have spoken so much about this collection. I've seen this collection in France, where it was stored for decades. It was called Maison de Ruben Sevak. And now, the director of the museum from France, just imagine, after years of collection, has donated everything to Holy HPMT. We are just a few feet away from the Church of Holy HPMT, and we are witnessing this beautiful collection. And I would like to thank Mr. Ohannes Chirimiri, and thank all the many people who work so hard to preserve the Armenian treasures, especially as it relates to the people who have suffered and lost their life during the genocide.